Նյունասմինդայի կենտրոնական փողոցներում մասնավորապես միջպետական և հանրապետական նշանակություն ունեցող մայրուղիներում կոմունալ ծառայությունը իրականացնում էր գիշերային լույսերի նորացման և հները նորոփոխարինելու աշխատանքները։ Այսօր արդեն իրականացվում էին այդ աշխատանքները։ Քաղաքի փողոցներն ավելի լուսավոր դարձնելու և մարդկանց երթևեկությունը ապահովելու համար թե կոմունալ ծառայությունը, թե քաղաքապետարանը հոգում է այդ մասը։ Տեսանյութը կարող է ավելի մանրամասն դիտել Փարվանահերուստանգերության առաջիկա թողարկումների ընթացքում։